Հայկական արտադրության Սևանի զարթուցիչի ձայնը ոչ մեկին քնած չէր թողնի։ 1943 թվականին հիմնադրված ժամացույցի գործարանից այսօր մնացել է շենքն ու թանգարանային նմուշներ, որոնք կգտնեք մարդկանց տներում կամ գիտության և տեխնիկայի թանգարանում։ Գործարանը շատ բազմազան արտադրանք է տվել, արտադրվել են զարթուցիչներ, հուշանվերային տեսքով ժամացույցներ, էլեկտրոնային, մեխանիկական և այլն։ Հետաքրքիրը այն է, որ ժամացույցները թողարկվել են Նայերի և Սևանի անուններով։ Եվ իհարկե մեծ քանակությամբ ժամացույցներ արտահանվել են, թե Խորհրդային Միության տարբեր երկրներ, թե մի շարք եվրոպական երկրներ։ Արտահանվող ժամացույցները արդեն թողարկվել են Երևան բրենդային անունով։ Мартун, неси часы сюда. Мы вставим в них винтик. Уморила. Молодец, Оревик, так его. Еще 15 минут до перерыва. Խորհրդային Միության փլուզումից հետո Հայաստանում մի շարք գործարաններ փակվեցին, նույն ճակատագրին արժանացավ նաև ժամացույցի գործարանը։ Մենք մոտ 5 միլիոն ժամացույց էինք արտադրում, և այդ 5 միլիոն ժամացույցը բնականաբար 2-3 միլիոնանոց Հայաստանում չէր կարա սպարվեր, այդ 5 միլիոն ժամացույցը ամբողջ Միջինասիայով, Եվրոպայով, սաղ աշխարհով մեկ ծվրվում էր էլ այդ ժամացույցները, հենց Սևանի արտադրության տարբեր ձևերով։ Այստեղ կոնկրետ եղել է գործիքային արտադրամասը, որը ապահովել է ժամացույցի արտադրության համար բոլոր հարմարանքները, ասենք ստեղ պատրաստվել են բոլոր կտրող գործիքները, բոլոր այն շտամպ ենք ասում, ձուլակաղապարները, որոնցով որ մյուս զուգահեռ արտադրամասերում, Տերմոպլաստում, որը որ պլաստմասի դետալներ էր սրսկում, շտամպովշնի ցեխը, մամլման արտադրամասը, որտեղ որ երկաթավոր խփում է, մետաղից, ասենք, ատամնանիվներ էր դուրս գալի, կորպուս և այլ և այլը, ստեղ պատրաստվել է բոլոր այդ հարմարանքները, ամեն ինչը, այդ մեր պատրաստրած այդ բոլոր գործիքները գնացել են մնացած արտադրամասեր, ընդեղ պատրաստվել են համապատասխան դետալները ու գնացել է հավաքման արտադրամաս, ինքը դարձել է ժամացույց արդեն։ Ունենք պատի կախովի ժամացույցներ, ոչ զարթուցիչներ, ընդեղ տարբեր անուններով կար նուր, մի հատ աշխատող ունենք, պահեստապետ էր, անունը Փոթորի գերածական, ինքն էր սովետի թվերին տնորենի հետ ընկեր էին, մոտիկ էին, ու այդ ժամացույցը ոնց որ ինքն էր նախագծել, այդ ժամացույցը դրել էին Փոթորիկ։ Այն ժամանակ աշխատում էին ավելի շատ քանակի վրա, փորձում էին քանակ ապահովել, դա արդեն կուսակցության միջացրած ծրագիրն էր, որը պետք էր պարտադիր կատարվեր։ Մոսկվայում, ասենք, մեր ժամացույցների խմբականակ կար, որը խոտան էր, այդ խոտան ասածը բալանսի պան էր, կամ միտեղ ընդունենք մի վինդ թույլ էր, պետք է ձգվեր և այլ և այլն։ Ուրեմն լավ հիշում եմ, դե ես իմ գործերով, գործիքային արտադրամասի գործերով էի Մոսկվայում գործուղման, ընկերներս էլ գնացել են այդ ժամացույցները խանութում, կարծեմ վեսնա խանութներից մեկն էր այն ժամանակվա, այդ նորոգումներն անելու, ու հետաքրքիր ինչն էր, այդ բանը որ կա, այդ վաճառասեղանը, ես էլ եմ գնացել այդ տղաների հետ, նստել եմ վաճառասեղանի այս կողմը, արկղը բացում ենք, ժամացույցը մեջից անում ենք, ստուգում ենք, տենում ենք լավ ավատա, անմիջապես տալիս ենք վաճառողին, հերթը մի կիլոմետրով կանգնած սպասում էր, որ մեր ժամացույցներն առնեին։ Ասենք տեղում դզում ենք մի հատ չագուջով կամ սենց ինչ-որ մի բան ենք անում, տալիս ենք իրանք էլ ուրախ առնում տանում էին, իհարկե աշխատում էր այդ ամեն ինչ, ներսի որ փչացած բան ենք տալի։ Այս գործարանը երևի պատկանում է այն գործարանների թվին,
որտեղ որ աշխատակիցները կոլեկտիվը դա նաև գալիս է ժամացույցի արտադրության այդ բնույթից, էլի շատ սերտ կապված էր, այդտեղ կոլեկտիվ ասած հասկացողությունը էդի ընտանիքից ավելի ամուր բան է եղել, եղելա մոտ 2000 հոգի մարդ են աշխատել այս գործարանում, ղեկավարից մինչև վերջի բանվորը իրար հետ են եղել, օրինակ այն 8 տարիներին, որ սաղ անտառահատում էր, ծառեր էին կտրում, չէ, մեր գործարանի ղեկավարությունը գիշերցերեք հերթապահում էր, որ ծառ չկտրեն, ցեխի պետերով, ասենք բանվորներով սահմանել ենք, զմերը գալիս են, գիշերը պահակների հետ մնում են, որ ծառ չկտրվի, որ պատ չքանդվի։ Հլը վերջինը չի, ես միջև իմա աշխատում եմ, ես գործարանում եմ, ես չեմ համարում, որ վերջին օր ունեմ ստեղ դեր, վերջին օրը ինձ տեղ պտի տանեն։